թիվ 1-ում առաջադրել ենք, առաջադրել որոշել ենք առաջադրել Երևանի կադաստրի պետիտեղակալ պարոն Ռոբերտ Սարգսյանի տեկնածությունը, թիվ 35-ում կառաջադրենք կուսակցական Արման Սահակյանի տեկնածությունը, որը մինչ այդ առաջադրվել էր նաև Գյումրի քաղաքում և մեծ հեղինակություն ունի Գյումրիում։ Կարծում ենք, թե պարոն Սարգսյանը և թե պարոն Սահակյանը կուսակցական օժանդակության արդյունքում կունենան շատ լուրջ հաջողություններ, և մենք ակնկալում ենք լուրջ հաջողություն և հաղթանակ երկու տեկնածուներից։